Հրաշաթաղի շրջանի Մամագյուղի բնակիչ 54-ամյա Սերյոժա Դուլխանյանը խոթունձից հոգնած պարկել էր հանգստանալու, բայց հոգնածությունը հաղթել էր ու Սերյոժան խորքուն էր մտել, ու երբեք չէր էլ պատկերացրել, որ այն իր մշտական քնի սկիզբ կարող է հանդիսանալ։ Բելարուս մագնիշի տրակտորը չէր նկատել խոտերի մեջ հանգստացող հոգնած հնձվորին ու Սերյոժա Դուլխանյանին շտապ տեղափոխել էին Գորիս բժշկական կենտրոն ծանր վիճակում։ Օպերատիվ ձևով կազմակերպել ռեանիմացիոն բոլոր միջոցառումները, հակաշոկային բոլոր միջոցառումները հիվանդի համար, և 17-20 րոպեին սկսվել է վիրահատություն որովայնի խորոչի վրա, որտեվ հիվանդի մոտ կար ներքին արունահոսության բոլոր պատկերները, և օբյեկտիվ և սուբյեկտիվ ու որովայնահատումից հետո պարզվել է, որ հիվանդի մոտ կա փայծախի պատրվածք, լյարդի աջբլթի մեծ հատվածի պատրվածք, լայնական տոտալ պատրվածք և ներորովայնամզային շատ մեծ արունահոսություն։ Բժիշկների կողմից ամեն ինչ արվել էր Մամագյուղի բնակչի կյանքը փրկելու համար։ Վիրահատության ընթացքում դադարեցվել էր ներքին արյունահոսությունը, վերականգնվել էր կորցրած արյունը։ Հետ վիրահատական շրջանում կատարվել է բոլոր միջոցառումները նրա համար, որպեսի հիվանդի կյանքը փրկվի, բայց դե ելնելու նրանից, որ հիվանդի մոտ կար այդպիսի տրավմաներ և թոքերի սալջարդ, կողոսկրերի բազմաթիվ կոտրվածներ, հիվանդը կորցրել էր 4 լիտր արյուն, ելնելով այդ տրավմայի մեծությունից, չափերից հիվանդի շանսեր համարյա չուներ։ Օպերատիվ բժշկական միջամտությունը օգնեց Սերյոժային ապրել ընդամենը 1.5 օր։ Արևիկ Աբելյան, Մհեր Մաշուրյան, Գորիսի Լաստերուստանգերություն, հատուկ լրաբերի համար։